Ասա։ 168 թեմի հարգելի հետևողներ, կզրուցենք Էդգար Ղազարյանի հետ։ Պարոն Ղազարյան, ամփոփելով այս ապացույցների հետազոտման հերթական փուլը, արձանագրությունը որ դեպքում կդիտարկեք հենց ապացույց։ Նախ ասեմ ձեզ, ես ճիշտն ասած շատ ուշադիր լսում էի հանրային մեղադրողի ելույթը, շատ տպավորիչ էր իմ հարցազրույցները, իմ ելույթները, նաև իր մեկնաբանությամբ, իր գեղեցիկ առոգանությամբ լսելը։ Ուրախ եմ, որ ինքը այս առիթը օգտագործեց, այս կարևոր ելույթները ժամանակին, որ հնչել են, նաև իր կողմից ներկայացնելու համար, բայց անկեղծ ասած ես ապացույցի էլ չէի ան։ Ես ուշադիր սպասում եմ, ասում եմ, բա տես ապացույց երբ կլինի, էլի, ապացույց երբ կներկայացնի, բայց տենց էլ չեղա։ Հիմա տեսնենք, եթե հաջորդ դատական նիստերին ներկայացվի ապացույց, դա էլ հետաքրքիր, ինձ էլ է հետաքրքիր, թե ասենք թե այս գործով իրանց ապացույցները ո՞րն է, բայց ապացույց չկար, ասենք ինք, ասում եմ, Էդգար Ղազարյանը, ենթադրենք, Լուսինե Հայրապետյանին տվել է հարցազրույց։ Ես գիտեմ, որ այդ հարցազրույցը տվել եմ, այնտեղ այդ հարցազրույցը մինչև հիմա հասանելի է։ Դրա ապացույցը ո՞րն է։ Ինքը կարծում է, որ հանրային մեղադրողը պիտի ապացուցեր, թե այդ հնչեցված տեսակետը ինչքանով է համարվում արատավորող տեղեկություն ՍԴ դատավորի վերաբերյալ։ Իսկ դա որպեսզի լինի արատավորող տեղեկությունը, դատավորը պիտի գա ասի, որ դա իրա վերաբերյալ արատավորող տեղեկություն է։ Դատավորներն էլ ոչ հաղորդում են տվել հանցագործության մասին, ոչ վկա են ներգրաված այս գործում, որևէ տեսակետ չեն, այսինքն իրենք չեն ընդունում, որ սա իրենց մասին, որ այդ հնչեցվածը իրենց վերաբերյալ արատավորող տեղեկություն է, կամ մեղադրանք, չնայած քրեական օրենսգրքի այդ հոդվածը, որից ներկայացվել է, նման ձևակերպում չունի, բայց ասում է դատարանին, դատական իշխանությանը արատավորելու, նրա հեղինակությունը վնասելու վերաբերյալ, իսկ պիտի ապացուցվի, որ դատական իշխանության հեղինակությունը արատավորվել է, վնասվել է, ինչ որ մի ձևի չափեր, այսինքն պիտի ապացուցվի, որ իմ խոսքը դե վնաս ունեցել է։ Դե տես կարելի է ցանկացած խոսք ասել, դե գիտես ինչ, դու դատավորին թարս նայեցիր, կամ ասես մի հատ կարծիք ես ասել, արատավորեցիր դատական իշխանությունը։ Դες խո ասելով չի, պիտի ապացուցես ոնց է արատավորվել, ինչ ձևով է արտահայտվել այդ արատ, այսինքն ես դեռ անհամբեր սպասում եմ ապացույցների, ոչ թե իմ ելույթները նորից վերստին հնչեցնելու։ Հիմա մենք հաջորդ նիստին ոնց որ պիտի նաև այդ տեսանյութերը լսենք, դա էլ շատ հրաշալի հնարավորություն է, բայց որտեղ դատական նիստին այլ քաղաքացիները մասնակցում կարող է չեն լսել, լավ կլինի որ լսեն, բայց հետաքրքիր է ապացույցներին երբ ենք հասնելու։ Պարոն Ղազարյան, ապացույցների մասին, նայեք, աշխատակազմի ղեկավարի նամակում տեղ են գտել այդ լինկերը, հղումները, իսկ արդյոք հենց ձեր նկատառման համահունչ տեղ գտել են, օրինակ, որ դատավորը ինչքան է վնաս կրել, ինչքան են այդ դատավորի շահերը վնաս կրել, չափելիություն, օրինակ, կամ որ դատավորի համար է ավելի արատավորելի եղել տեղեկությունը։ Նման բաներ գոյություն չունի, բայց այդ է, սահմանադրական դատանի մասին օրենքն ասում է, որ դատավորը, երբ որ իր մասնագիտական գործունեության հետ կապված խոչընդոտների, իր գործունեության արատավորող տեղեկությունների է հանդիպում, ինքը պետք է դիմի իրավապահ մարմիններին եւ սահմանադրական դատանին։ Չէ, ինքը չի կարա միջնորդավորված դիմի, որովհետեւ իրավասու մարմիններ չկան, ինքը ուղիղ պետք է դիմի։ Օրենքը նախատեսում է ուղիղ դիմում։ Իսկ սահմանադրական դատանի ոչ մի դատավորի իմ ոչ մի հրապարակային խոսք անհանգստություն չի պատճառել։ Այդ անհանգստությունը պատճառվել է միայն սահմանադրական դատանի աշխատակազմի ղեկավարին, որը պարզում է ինքն էլ պասիվ է, եկավ դատանում ասաց, որ ինքը պասիվ է, եւ կան ակտիվ, նկատի ունեմ սոցիալական կայքերում, այսինքն ինքը անձամբ էլ չի դա հետազոտել, ասաց ինչ որ սահմանադրական դատանի աշխատակիցներ են եղել, ակտիվները, բայց ասենք սահմանադրական դատանի աշխատակազմի աշխատակիցները քաղծառայողներ են, նրանք ունեն պաշտոնի անձնագիր, պիտի անեն մենակ այն ինչ որ իրանց պաշտոնի անձնագրով է, այդ ով է համակարգի այդ աշխատանքներին, չէ, ընդ որում, եթե նկատեցիք, պատվարժան պաշտպանը դա նկատեց եւ բարձրաձայնեց, որ բոլոր հղումները գնում են Էդգար Ղազարյանի ֆեյսբուքյան օգտահաշվից, այսինքն ոչ թե սահմանադրական դատանի մասին ընդհանուր վերջին շրջանում տեղեկությունը, էդ է գրել նամակի մեջ, բայց բոլոր հղումները գնացել էին Էդգար Ղազարյանի ֆեյսբուքյան օգտահաշվից, այսինքն ակնհայտ էր ինձ նկատմամբ թիրախավորման փաստը։ Բայց նորից եմ կրկնում, առայժմ դեռ հանրային մեղադրողը ապացույցներ չի ներկայացրել։ Մենք շատ մեծ ուշադրությամբ կհետևենք, տեսնենք, թե ի վերջո ապացույց գոնե կլինի, թե չէ։ Եթե չլինի, իհարկե ավելի է հեշտացնում մեր գործը, եւ կարծում եմ, որ դժվար է լինի, եթե մինչեւ հիմա ամենայն դեպս գործի նյութերում ապացույցներ չկա։ Պարոն Մելիքյան, հենց այս համատեքստում նաև ձեր դիտարկումը։